քաղաքացու օրը, հա, որպես, հա։ Խորոված փարթիով են անցկացնում, օրինակ դուք կողմ եք, որ այդպես նշեն։ Այսինքն, էդի որ նշվում է, ում հաշվին է նշվում։ Պետության թե անհատի պահով։ Էդ եմ ուզում հասկանամ, հələ որ առաջին հերթին, հետո նոր հասկանանք, ասենք, էս ինչ քաղաքացու։ Այսինքն ինչ է քաղաքացու։ Քաղաքացիները սա նեղում են, տուժված են, պրոբլեմ ունեն։ Հեղափոխությունից հետո այս տոնը որպես տոն նշվեց ու այսօր ամեն ապրիլ ամսվա վերջին շաբաթ օրը նշում են քաղաքացու օր։ Այստեղ տաղավարներ են կառուցել, խորոված են ուտում մարդիկ, երեկոյան համերգ է լինելու, այդպես նշում են քաղաքացու օրը։ Հա լավ են անում, բայց ինչ ա դա տալի ժողովրդին։ Այ գեղեցկուհի ջան, ինչ ա տալի, արդյունք, արդյունավետություն կա, ում հաշվին ա։ Ամեն մարդ իր հաշվին, թե պետության հաշվին։ Տաղավարներում վաճառում են, մարդիկ մոտենում, գնում են։ Հա, դե, այսինքն մարդկանց հաշվին, եւ մարդու հաշվին, որտեղ երբ էլ ուզի կան, էլի։ Ես քո ցավը տա։ Այսօր համերգին մասնակցելու եք։ Խոսա, խոսա։ Համերգին մասնակցելու եք։ Ժամանակը ցույց կտա, չգիտեմ։ Իսկ հեղափոխության խոստումները կատարվել են։ 100% չէ, որոշակի կատարվել է, այնպես չի որ չի կատարվել, բայց 100% չի կատարվել։ Գոհ եք Փաշինյանից։ Դժգոհ էլ չեմ, բայց գոհ էլ չեմ։ Երեկ ցեղասպանության օրն էր, այսօր արդեն նմանատիպ տոնախմբություն է, տոն են նշում։ Ընդունելի է ձեզ համար, որ ցեղասպանության հաջորդ օրը նման միջոցառում անցկացվի։ Իմ լավ քույրիկ ջան, իմ անուշ աղջիկ ջան, ոնց ասեմ, Աստծուն պիտի հաճելի լինի։ Փաշինյանը, Փաշինյան թող մնա, Աստված, Աստված, Աստծուն պիտի հաճելի Փաշինյանը գործեր անի, որ ժողովրդին էլ հաճելի լինի։ Հաճելի գործեր անում է։ Է, արել է, համ լավն է արել, համ կա որ չի արել, մաքուրն եմ ասում։ Կարող է չեն թողում որ անեն։ Կարող է, կարող է, ամեն ինչ կարող է, բայց ունի անելու։ Թոշակառու եք, ներեցեք։ Այո։ Լառնակա գնացել եք։ Ինչ եմ արել։ Լառնակա գնացել եք։ Այդ որտե՞ղ է։ Փաշինյանն ասում է թոշականների թոշակը հերիքում է, կարող են մի քանի անգամ Լառնակա գնալ։ Էս թոշակը չի հերիքում, կոմունալ վճար։ Փարիզ գնացել։ Հələ շուտ է, մի քանի տարի հետո։ Այ լավ աղջիկ, այ լավ հարցեր ես տալի։ Իմ կողմից փոխանցեք համարստամ, թող մի հատ զանգի կապի մեջ ելնենք։ Այ դե ամենը տոշնիկ կլինի։ Մենք ուղղություն կտանք, լավ։